Երկիր մեդիայի Եվրոպա պատակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Բարի երեկո։ Վերջին տարիներին ոչինչ այնքան լավ չի ստացվում ես մոտ, որքան հասարակությանը ծյուրիմացության մեջ գցելը։ Ընդ որում դա դարձել է եւ իշխանության եւ ընդդիմության գործելավոճը, եւ որ ամենացավալին է, հասարակությունը դյուրությամբ կուլ է տալիս այդ խայծը։ Արդյունքում արժե զրկվում են այնպիսի հասկացություններ, ինչպիսիք են ընդվզումը, պորտկումը, պայքարը, բայց մեր երևակայությունը սահման չունի, հիմա էլ հերթը հասել է հեղափոխությանը։ Հետևեք մեզ։ Չեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանը, ով նախորդ չափած մի քանի օր նստածույց էր անում ազատության հրապարակում եւ հայտարարում, որ մոտակա օրերին հեղափոխություն է իրականացնելու, նոյեմբերի 5-ին իր մի քանի տասնյակ կողմնակիցների գլխավորությամբ փորձեց երթ իրականացնել ազատության հրապարակ նախագահական նստավայր երթուղով։ Ժամը 17:10-ի սահմաններում մահակներով ու ձողերով զինված երթի մասնակիցները դուրս են եկել Մաշտոցի Պողոտայի երթևեկելի հատված։ Ոստիկանության ներկայացուցիչները նրանց հորդորել են չխախտել հասարակական կարգը և ազատել Մաշտոցի Պողոտայի երթևեկելի հատվածը, սակայն նրան գրպաններից հանել են ինքնաշեն պայթուցիկներ և գետնին հարվածելով սկսել են պայթեցնել։ Միջադեպի ընթացքում մարմնական վնասվածքներ են ստացել մի քանի ոստիկաններ և 16-ամյա մի պատանի։ Ոստիկանություն բերման է ենթարկվել 38 անձ։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի 2-րդ մասով և 185-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ։ Խռովության 20 մասնակից, այդ թվում Շանթ Հարությունյանը ձերբակալվել են։ Բարի օր, պարոն Շիրինյան։ Նոյեմբերի 5-ին կատարված իսկապես անսպասելի էր, հատկապես նրանց համար, ովքեր որևէ մասնակցություն չունեին այդ ամենին, եւ այդ օրվանից հետո բոլորը, քաղաքական գործիչներ, քաղաքագետներ, վերլուծաբաններ, լրագրողներ մի հարց են տալիս եւ փորձում են այդ մի հարցին պատասխանել. Ինչ էր սա, դուք ինչ կասեք։ Հեղափոխություն չէր, որտեղ հեղափոխությունը շատ ավելի տարողունակ, նախապատրաստական և ֆինանսական ահռելի ռեսուրսներ պահանջող և կարևորը քաղաքական կառույց պահանջող, ուրեմն մի ձեռնարկ են, արմատական փոփոխությունների համար, բայց որ բունտ կամ խռովություն է, ինձ թվում է միանշանակ է, քաղաքական տեսանկյունից եթե նայենք կատեգորիալ համակարգով, բունտ է, հիմա մեծ է, փոքր է, բայց խռովություն է։ Ներկայացնեմ այլ գնահատականներ եւ այլ տեսակետներ թեմայի շուրջ։ Report.am-ը գրում է. Մի բան է միանշանակ, երեք մայրաքաղաքի սրտում տեղի ունեցած իրադարձությունները հանցագործություն են, ով է հանցագործը դեռ պարզ չէ, բայց այս պահին ավելի կարևոր մեկ այլ հարց կա, ում էր սա պետք։ Ակնհայտ է, որ մայրաքաղաքի կենտրոնում պատահական չէ շուրջ 300 ոստիկանների կուտակումը, ինչն առկա էր իրադարձություններից դեռ առաջ։ Հասկանալի է, որ նման թվով մարդկանց մասնակցությամբ եւ նման հետևանքներ թողած իրադարձությունը չի կարող համապատրաստից լինել, հետեւաբար այն կազմակերպվել է։ Ուրեմն այն ինչ որ մեկը կազմակերպել է, նշանակում է, որ այն ինչ որ մեկին պետք է։ Այդ ինչ որ մեկի թեկնածու տարբեր մարդիկ էին, տարբեր անուններ նշվեցին, անգամ նշվեց Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի անունը, եւ նշվեց նաեւ, որ այս ամենը նրանից դեմ է։ Դուք ինչ կասեք։ Ես կարծում եմ, որ ոչ պիտի չափազանցնենք, ոչ էլ թերագնահատենք, որ կազմակերպիչ բա ակնհայտ է, Շանթ Հարությունյան կազմակերպիչն է, նա է արել։ Հիմա ներքևից ինչ կա, չկա, ես ինձ թվում է, որ առանձնապես բան չկա, կարող է ինչ-որ խմբեր լինեն, բաներ, բայց մի բան է, կարևորը դա չի, կարևորն է, որ Հայաստանում ընկալելի է դառնում այդ խռովության գաղափարը, ինչի, որովհետև կուտակված հարցերի լուծում չկա, այստեղ է խնդիրը, թե չէ մնացածը անշուշտ պիտի լինի, երևի թուրքական ծառայություններն էլ մի ուրիշ դավադրություն կկազմակերպեն, հիմա ովքեր որ Եվրոպային մտնում, այդ ամբողջը կդնեն ռուսական ծառայությունների վրա, նա Չինաստան որ գնանք, երբ չինացիներն ինչ-որ բան կասեն, բայց տվյալ պարակայում ես վստահ եմ, որ մեր պետականությունը բավարար ուժ ունի ռեսուրս իշխանության իմաստով, այդ թե անվտանգության հարցը դեռ խարխրված չի, բայց որ կուտակված հարցերը պիտի լուծվեն, որպեսզի նման երևույթներ չլինեն, միանշանակ, նույնիսկ ով որ ուզում է կազմակերպել, չունենա հողը կազմակերպելու, հարցերը պիտի լուծվեն, որ չեն լուծում, ուրեմն տարիներով ներքին համազգային կոնսենսուս պետականության մեջ գոյություն չունի, խախտված է, սա է վտանգավորը։ Իդեպ կազմակերպիչների մասով մի ուշագրավ տեսակետ հայտնեց նաև Մեսրոպ Հարությունյանը առավոտ օրաթերցում, ներկայացնեմ մի հատված։
Կարծում եմ հասարակությունն արդեն հոգնել է համազգեստավոր շոումեններից։ Նոյեմբերի 5-ին Երևանի Մաշտոցի պողոտայում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ տեսանյութերը, որ առատորեն առկա են համացանցում, մեկ անգամ ևս փաստում են, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանություն կոչվող կառույցում միայն անունն է փոխվել, մեկ էլ սադրանքի մասշտաբը։ Այն իրեությամբ ու գործելակերպով մնացել է սովետական միլիցիա։ Եթե առաջ աննկատ պլան էին գցում մեկի գրպանը կամ այլ մանր մունը ժուլիկություններով հանցագործության իմիտացիա կազմակերպում, ապա հիմա սադրում են պայթյուններ, որպիսի բերման ենթարկեն, ապա եւ ձերբակալեն մարդկանց դրանով իսկ բուրըն գործունեության պատրանք ստեղծելով։ Այսինքն ես դեռ նպատակի նախ ես գնահատականի եւ համատուցան այդ համաձայն չեմ։ Ես 1970 թվականից ակտիվ կյանքով Երևանում ապրում եմ, ես երբևիցե դեպ չեմ տեսել սովետական տարիներին, որ սովետական միլիցիան այդպիսի բաներ սարքի եւ բաներ անի։ Ուրեմն ես մի քիչ դավատրության տեսություն այդ կոչվածը կա տարածված բան է, չեմ կարողանում դրան, որտեվ եթե դրա մենք մտածենք, որ դա այդպես է եղել, պիտի հասկանանք, թե լավ ինչի համար էր։ Ոստիկանության նպատակը Հայաստանում ավելի շատ մարդ ձերբակալելն է։ Եթե դա այդպես է, ուրեմն մենք աղետալի վիճակում ենք, եթե այդպեսի բան կա։ Կարող է ինչ-որ մարդիկ օգտագործեն առիթը, իրենց հարցերը ուզենան, որովհետև այդ ոստիկանության մեջ չէ կա, մեծահարուստներ կան, որոնց այս վիճակը եւ այլն անարդարություններ կան։ Բայց ես նորից մնում եմ այն բանին, որ ուզում եմ հասկանամ, թե հարցի ինչի մեջ է։ Ժողովուրդը զայրացած է, ժողովուրդը ուղղակի հարցի լուծումներ է ուզում։ Սա 90% օբյեկտիվ է, 10% կարելի ասել հոգեբանական վիճակ է, որ առաջացել է Հայաստանում։ Բոլորը դժգոհ են ամեն ինչից, մեծահարուստներ ամեն ինչից են դժգոհ, աղքատներ ամեն ինչից են հարուստ, բայց կարող բևեռացում եւ այլն։ Ես կարծում եմ սրա մեջ պետք է մենք գնանք, հարցի լուծումներ գտնենք եւ ասեմ ինչ է թվում նախագահը կամ իշխանությունն այսօր շտապ կարգով արտակարգ իրավիճակում փոփոխությունների ռեալ ծրագիր պետք է ներկայացնեն, քննարկեն եւ առանց բլեֆի ռեալիզացնեն։ Սա է շատ կարեւոր, մնացածը կարեւոր չի։ Մի ոստիկան ինչ, որտեվ այդ բոլոր մնացածը հետախուզությունների պարզելի հարցն է։ Մի վտանգավոր միտում կա, որ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրեմ, եւ դա անխափան աշխատող բան է։ Հայաստանն այսպեսով տևականորեն արդեն մի 2-3 տարի նույնիսկ ավելի ոստիկանության այդն պարագայով եւ այլն կարող է աշխարհում ձեռք բերել ոստիկանական պետության համբավ, որը շատ ահավոր է մեր նման մանավանդ երկրի համար։ Դրանք դառնում են իզգոյներ, վտարակներ եւ այդ պետությունների հետ վերաբերում են շատ վատ օտարները։ Ինչ է հիմա, եթե նույնիսկ բանկա, այսինքն ինչ-որ մեկին ձեռնտու է, կարող է ձեռնտու է Հայաստան ներկայացնել այդպեսին, բայց պետությանը կարծում եմ չէ։ Ուրեմն այստեղ ես կուզենայի, որ մենք ավելի խորքը գնայինք, հասկանայինք ինչ է կատարվում։ Շատ վտանգավոր բան կարող է լինել։ Եթե դա այդպես է, ուրեմն կարող եմ ասել, վատթարագույն ծառայություն է կատարվում Հայաստանի պետականության եւ ժողովրդի հանդեպ, եթե որը մեկն արել է։ Լավ, պարոն Շինյան, խոսեցիք ներքին խնդիրներից եւ դրանք հրատապ լուծելու անհրաժեշտությունից նաեւ։ Եվ այդ խնդիրների մասին 160 ժամը գրում են։ Իրականում Շանթի գործողությունները մեծ հաշվով պետության քաղաքական համակարգի ոչ ադեկվատության հետևանք են։ Մարտի 1-ի արդյունքում ձևավորված Հայաստանի իշխանությունը հաջողվել է փողոցը այդ բարի լայն ու նեղ իմաստներով դուրս թողնել քաղաքականությունից, սակայն դա տեղի է ունեցել ոչ թե նախկինում քաղաքականությունը փողոց տեղափոխած խնդիրների լուծման, իրական բարեփոխումների, այլ պարզապես փողոցում քաղաքականություն իրականացնողներին, ընդդիմադիրներին տարբեր ձևերով պայքարի քաղաքակիրթ հարթակներ տեղափոխ ճանապարով։ Այսինքն Հայաստանում վերջին տարիներին տեղի է ունեցել քաղաքականության ձևի ու բովանդակության հավասարակշռության խախտում, ինչն առաջացրել է վակում, որը ժամանակ առ ժամանակ լցվելու է գուցե շատ ավելի հզոր պայթյուններով, քան Մաշտոցի պողոտային հնչած ճայթոցները։ Իսկապես մեր քաղաքականությունը առաջանում, բայց մի բանկավոր ընդդիմությունը, որը պետք է իրական գործընթացը, ուրեմն գլխավորի, ուրեմն այդ ընդդիմությունը այսօր տապալված վիճակում է։ Չզոկացված է, թե ինչը չգիտեմ։ Ես նույնիսկ այսպես կասեի, վերածվել է ուրեմն նախագահի ուրեմն ընդդիմության, որովհետև շատ հարմար է, փափուկ է, խորհրդարանում նստած են, աշխատավարձ ստանում են, պատվի փարկի են արժանանում եւ այլն։ Բայց այստեղ գալիս է նաեւ երկրի
ներքին զարգացման վիճակից երկիրը ավտորիտար է, ավտորիտար երկիրը շատ էլ չի հանդուրժում նման բաներ, այստեղ ի՞նչն է կարևորվում, ավտորիտար ռեժիմների պայմաններում ապացուցված բան է, որ երկիրն ուզում եք վերցրեք, Չինաստան կվերցնեք, Հարավային Կորեա կվերցնեք, շատ-շատ օրինակներ կան, այստեղ բացառիկ է տարվում երկրի լիդերի և երկրի քաղաքական էլիտայի դերն ու նշանակությունը։ Ես ես հարցը հռետորական տալիս եմ այդ հռետորական երկարաբանության առնչությամբ։ Ուրեմն, ենթադրենք երկիրը ընդդիմություն չունի, էլիտան պետք է այդ երկիրը ոչնչացնի, ինչի երկրի ճգնաժամը էլիտայի բանի խնդիրն է, հա, կառավարող դասակարգի խնդիրը, փրկելը։ Խոսքը գուցե այն մասին է, որ պայքարի քաղաքական ձևերը սպառվել են, բայց այդ դեպքում վակում է առաջացել, համաձայն եմ այդ մասի հետ, վակում է առաջացել, թող քաղաքական ղեկավարությունը իր վրա վերցնի այդ պարտականությունը։ Ենթադրենք, պիտի ունենա, ինչը իրենց նպատակն ինչ է, այսինքն հասարակական պահանջը պիտի այլ ձևով ուղղորդվի դեպի իշխանություն։ Ես օրինակ ասեմ, Կորեայի ծաղկունքի մեջ, ուրեմն նախականներից մեկը բացառիկ դեր է ունեցել 2000 թվականների շրջանին, էլ 2009-10, անունը չեմ հիշում, ուրեմն տեսեք ինչ է, այս մարդը դառնալով նախագահ օգտագործեց ակտիվ քաղաքացիական հասարակությունը երկրի վերափոխման համար, ինքը օգտագործեց քաղաքացիական հասարակության ռեսուրսը երկրի ռեֆորմացման համար, իսկ ինչու այստեղ ստացվում է կարծես քաղաքացիական հասարակության խնդիրը երկիրը փրկելն է, իշխանության խնդիրը երկիրը տանել ուրիշ ճանապարհով, այս առաջարկը պիտի արվի, հասարակությունը սփյուռքով նաև, հայ հասարակությունը պիտի իշխանությունից պահանջի, ստեղծվել է մի վիճակ, որ ընդդիմություն չկա, պայմանական վերցնենք, պայմանականներ չի, գրեթե չկա, կամ չի կարող, այս էլ կա, չէ, ռեսուրս չունի և այլն, կամ շատ տաքուկ տեղին հարմարվել է, մեր ընդդիմությունը հարմարվել է իշխանության այդ գծած շրջանակներին, դա չի նշանակում, որ իրենք թող իրենք անեն, իշխանությունը ղեկավարի երկրի արդիականացման գործընթացը, ծրագիր ներկայացնի, քննարկի և գնա, արտակարգ միջոցներ են պետք։ Լավ, ենթադրենք իշխանությունը չի ցանկանում կամ չի կարողանում, մեր հասարակությունը ի վիճակի է նման պահանջ ներկայացնելու։ Պահանջ կարող է ներկայացնել, բայց կարող է հարց լուծել, թե չէ, ես մի քիչ կասկածում եմ, ասեմ ինչու, արտագաղթը, ռեսուրսը սպառում են, չէ, հավանաբար կա մի կրիտիկական զանգված քանակի և այլնի իմաստով, որ այնքան էլ արդեն ադեկվատ չի ժամանակի մեջ, ուրեմն մնացած այսպիսի բաներ կան էլի, պետք է անբերման հարցերը լուծվի և այդ խնդիրները դրվեն, իշխանությունից պետք է պահանջել տա, ինքը պիտի անի և կարծում եմ սյուրքներ պիտի պահանջի, այսինքն մենք այնպիսի մի վիճակում ենք, որ նայեցեք հսկայական տեղաշարժ է ունում աշխարհի մասշտաբով, մեր շուրջը, հենց Հայաստանի շուրջ, մենք պիտի իմացվի, որ Անդրկովկասը վերած կամ Հարավային Կովկասը, ինչպես ասում են, ըստ էության դառնում է աշխարհի ամենաթեժ կետերից մեկը, մենք որոշել ենք ինչ ենք, այն է անանք հետագան անգամ, ուրեմն պետք է գործը արվի անպայմանորեն, հիմա կարող ենք անել թե չէ, եթե ժողովրդի քանակը և այդ հոգեբանական վիճակը ինչ-որ տեղ տանուլ տրված վիճակ է, ինչ-որ մեկը պիտի անի, ճիշտ կլնի իշխանությունն անի, այլապես շանթերը միշտ էլ կհայտնվեն, շանթերը կհայտնվեն, հիմա կհայտնեցնեն թե չէ, իսկ ինչու են մտածում, ժողովրդի մեջ չկա մտահոգ մարդ, որը դուրս կգա այդ բաներին, և անընդհատ ցնցում պիտի, բայց մենք դա չենք ուզում, չէ, իրենցից պիտի պահանջեն, հանրապետական կուսակցություն մի քիչ պիտի իրեն թափտա։ Ներկայացնեմ մեկ այլ մեջբերում լրագիրը։ Շանթն իրականում ոչ ադեկվատ է Հայաստանում հաստատված քաղաքական մորատորիումի ֆոնին, նա ոչ ադեկվատ է Հայաստանում հաստատված քաղաքական ավանդույթների ֆոնին, երբ առաջնորդները կարծես թե հրճակում են ինքնազոհաբերման անվարան պատասխանատվություն, բայց վերջին պահին կամ տաննից դուրս չեն գալիս կամ դուրս են գալիս հացադուլից։ Շանթը ցույց տվեց ամբողջատիրական երկրներում քաղաքական առաջնորդության պարզ օրինակը՝ տեր լինել սեփական խոսքին և գործնականում պատրաստ լինել անձնազոհության, դա արդեն իսկ քաղաքական գործչի հաղթանակն է։ Դե դա չեմ կարծում, ես ասեցի, որ ես չեմ ուզում չափազանցնեմ, մենք իմ սովորություն ունենք, մենք ողբենք սարկում, այստեղ գնալ են, թե գնալ նույնն է, ոչ չափազանցնել է վետ, ոչ են անտեսել, կարծում եմ, որ ռեֆորմերի ծրագիր այդ հարց կլուծեն, այդ պատասխանատվության հարցն է, իսկապես է, ինչ հիմա, ինչ է եղել, դուք ընդհանրապես տեսեք ինչ է լինում, Երևանով քայլեցեք, հետո՞վ է հիշում ինչ եղել 2 օր առաջ,
Ասացնշանակում է պարայականի իմ ասածը որ դա բունդեր խռովություն էր իրական է հեղափոխություն չի չկա նաև դասական հեղափոխական իրադարձության վիճակը եթե դա չկա ոչ մի հեղափոխություն հաջողություն չի ունենա դա շատ դժվար բան է վերցնում են որպես ռուսաստանի օրինակը լենինի արազիով լենինը վագոններով ուրեմն գերմանական մարկերով այդ գործն արել եւ դա հեղաշրջում եղել հեղափոխություն չի եղել Nu cum se uzume masa, ta șat luj bancă, ne bați, volor al șuș pentru harțele luzve, vorbesc numai bani și cărcăn ven. Varior Panu Sarven. Jamana ca kit se rapohuțune, narțoc șat în tarber, vom da sa can, da sa gârca in rapohuțune, riție, xan me chiar darum in jan rajeș, na ha pai manere în pet, rapohuțune, e canat ne luhamar. Շատ հետաքրքիր հարց տվեցիք, ընդհանրապես Հայաստանում հավանաբար նման կարգի վերլուծություններ հիմնարար վերլուծություններ արված չկան։ Ես ընդամենը մի ակնարկ կարող եմ անել, ուրեմն հեղափոխությունների պատմությունը վերջին մի քանի հարյուրամյակում հայտնի է։ Դասական իմաստով վերջին 200 տարվա ընթացքում մարքսիստական տեսությունը ճանաչում էր սոցիալիստական հեղափոխություն եւ բուրժուադեմոկրատական հեղափոխություն եզրերը։ Բայց 20-րդ դարի վերջին արդեն իհայտ եկան հեղափոխության նոր տարատեսակներ, քաղաքագիտությունը դրան անդրադարձել է նախկինում եւ հիմա էլ շրջանառվում է։ Նաեւ այս վերջին ուրեմն ժամանակահատվածում տարիների ընթացքում 21-րդ դարում մենք տեսանք ուրեմն թավշյա հեղափոխությունների ուրեմն այդ կյանքի կոչումը նաև գունավոր հեղափոխությունների իհայտ գալը ուրեմն ընդհանուր առմամբ բոլոր հեղափոխություններն էլ գրեթե նույն խնդիրն են լուծում ինչ է ընդհանրապես հեղափոխությունը հեղափոխությունը ոչ միայն քաղաքագիտության ուսումնասիրության առարկան է այլ ընդհանրապես հումանիտար տարբեր բնագավառներում նաև մշակութաբանական բացատրություն ունեցող երևույթ է եւ ուղղված է միտված են նրան որ փոփոխություններ է բերում հանրային կյանքում ոչ թե էվոլյուցիոն ճանապարհով այլ շատ արագացված արմատական փոփոխություններ է բերում որոնք հնարավոր չեն ուրեմն բնականոն զարգացման դեպքում քաղաքագիտության մեջ քաղաքական ընդհանրապես կյանքում դա նույնպես ուրեմն տեղ գտած երևույթ է երբ որ քաղաքական ռեժիմներ են փոխվում հենց այդ ուրեմն արմատական փոփոխությունների միջոցով եւ միաշյան ավելի բարձր է կանգնում ուրեմն տվյալ հանրությունը նախորդ ուրեմն ժամանակահատվածի համեմատ փոփոխվում է քաղաքական ռեժիմը ոչ բնականոն ճանապարհով Եվ սրա մասին է խոսքը, ուղղակի արդեն տեխնոլոգիական ինչ-որ լուծումների կամ բանի տարատեսակների հետ կապված կարող են ուրեմն տարբերություններ լինել 21-րդ դարին ուրեմն հարիջ զարգացումները, որ մենք տեսել ենք, դրանք գունավոր հեղափոխություններն էին, այդպես տարածում գտավ բանը Ուկրաինայում ուրեմն նարնջագույն հեղափոխություն, նարնջագույն հեղափոխություն կոչվեց, Վրաստանում դա կոչվեց Վարդերի հեղափոխություն, Ռուսաստանում դա կոչվեց Կակաչների հեղափոխություն, բայց պետք է ասեմ, որ այդ հեղափոխական ալիքը ուրեմն ըստ էության վերջին տարիներին արդեն դադարել է եւ ոչ ոք այլևս չի խոսում այդ հեղափոխական ալիքների մասին։ Փոխարենը խոսում են արաբական գարնան մասին։ Այո, արաբական գարնան մասին, արաբական գարունը ուրեմն բոլորովին նոր երևույթ էր, երբ նախկին տասնամյակներով արդեն արմատացած էլիտաները, քաղաքական էլիտաները չկարողացան նոր սոցիալական ճնշումների բեռի տակ ուրեմն պահպանել իրենց իշխանությունը եւ քաղաքական ռեժիմները փոխվեցին այդ ուրեմն հեղափոխական գործընթացների արդյունքում։ Այն ինչ կատարվեց Երևանում նոյեմբերի 5-ին Ազատության հրապարակում շատերը որակեցին որպես մինի հեղափոխություն։ Դուք այդ գնահատականի հետ համաձայն եք եւ արդյոք այն ինչ կատարվեց իր ծավալով եւ ընդգրկունությամբ կարող է առհասարակ համեմատվել հեղափոխության հետ կամ նոր հեղափոխության փորձի հետ։ Նախ պետք է ուրեմն արձանագրենք, որ իսկապես կատարողների մոտիվացիան հենց դա էր՝ հեղափոխություն անել։ Բացահայտ հայտարարվում էր դրա մասին եւ որոշակի նախապատրաստական աշխատանքներ կամ ուրեմն այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկվել էին եւ ձեռնարկվել էին նախկինում եւ այդ օրը
Սակայն ես չեմ գտնում, թե դա հեղափոխության փորձ էր, որովհետև հեղափոխություն բարձր չստացվեց, դա հեղափոխության փորձ ես չեմ գնահատում, և քաղաքագիտորեն իմ կարծիքով դա ամբողջությամբ համընկնում է խռովություն եզրին, և դա խռովություն էր. Հեղափոխությունները շատ ավելի խորքային, ուրեմն, երևույթների արտահայտման արդյունք են լինում, և իրենք ի վերջո պետք է հաջողեն, կամ անգամ փորձի տեսանկյունից պետք է այնպիսի ուրեմն կատակլիզմներ լինեն տվյալ երկրում, որ իսկապես կարողանալ գնահատել դա որպես փորձ։ Բացի այն, որ հանրությունը պետք է պատրաստ լինի, բացի այն, որ հանրության արժե համակարգը պետք է պատրաստ ուրափոխված լինի, համահունչ լինի այդ նոր հեղափոխական ալիքի հայտ գալուն, բացի դրանից պետք է նաև հեղափոխություն կատարող կոնկրետ գործող անձինք կամ խմբերը իրենք ևս պատրաստ լինել անելու այնպիսի քայլեր, որոնք փաստի առաջ կկանգնացնեն իշխող ռեժիմին, և նրանց ուրեմն կիրառած հակակայլերը ոչ մի ազդեցություն չեն ունենա, միևնույն է, այդ ալիքը ուրեմն մարեցնելու կամ դրա դեմը ռեպրեսիվ միջոցներով դրա դեմը առնելու համար։ Դրա փոխարեն մենք տեսանք, որ ամսի 5-ին ուրեմն իշխող քրեաոլիգարխիկ վարչախումբը կարողացավ հենց առաջին իսկ պահին, ընդամենը մի քանի րոպե ընթացքում, առաջին իսկ ալիքը բերել և թույլ չտալ, որպիսի տվյալ ուրեմն անձինք անգամ Մաշտոցի պողոտան հատեն կարողանան որևէ քայլ անել։ Լավ, ներկայացնեմ, ինչ է գրում Ազգորաթերթը հայկական հեղափոխականության մասին։ Աշխարհում երևի չկա էլ այսպիսի մի երկիր, որտեղ այսքան շատ խոսեն հեղափոխություն անելուց, դրա անհրաժեշտությունից։ Իսկ հեղափոխության մասին մշտապես խոսողը չի կարող հեղափոխություն անել, այնպես ինչպես պատերազմի մասին խոսողը չի կարող պատերազմանել, որովհետև իրականում չգիտի, թե ինչ է պատերազմն ու հեղափոխությունը, հակառակ պարագայում չի ուզի։ Ինչ կասեք այս դիտարկման առնչությամբ։ Հեղափոխությունները ուզել կամ չուզելով չի ուզում ենք, անում ենք, չենք ուզում։ Հեղափոխությունները քաղաքական ուրեմն գործընթացի մասին է, դրանք պարտադիր ի հայտ եկող հանրացներ են, որոնք ուրեմն բնորոշում են իշխող ռեժիմի դեմ, ուրեմն հնացած իշխող ռեժիմի դեմ ժողովրդական ընդվզումը և նոր արժեն համակարգի հաստատումը։ Այդ տեսանկյունից այնպես չի, որ հեղափոխություն անում են ուզում մի քանի մարդիկ հավաքվում են և ուզում են հեղափոխություն անել, դա միգուցե հեղաշրջում կարող է անվանվել, եթե կամ այլ ինչ-որ քաղաքագիտական այլ տերմիներ, բայց հեղափոխությունը դա հանրային ուրեմն զանգվածներ ընդգրկող, լայն զանգվածներ ընդգրկող երևույթ է, իսկ զանգվածները ներգրավում են, որովհետև գիտեն, որ այլևս այդպես ապրել հնարավոր չէ, իսկ իշխող ուրեմն էլիտան կամ իշխող խմբավորումները այլևս չեն կարողանում իրավիճակին տիրապետել։ Սա է ընդհանրապես։ ուրիշ բան, որ եթե մենք գնահատենք այդպիսի իրավիճակ կա Հայաստանում, թե ոչ, ես գտնում եմ, այո, նման իրավիճակ Հայաստանում կա, վաղուց հասունացել է, և մենք նկատում ենք, որ վերջին տարիներին ինտենսիվորեն իսկապես գնում է ուրեմն խորթացում իշխող վարչախմբի կողմից, մի կողմից և մյուս կողմից ուրեմն հանրային տարբեր սոցիալական խմբերի, շերտերի խորթացում է գնում, և այստեղ այդ ուրեմն դիսբալանս այնքան մեծ է Հայաստանում, դա ակնառու է, դա արտահայտվում է նաև արտագաղթով, 100 հազարների հասնող արտագաղթով, ինքնասպանություններով և այլ և այլ նման կարգի դրսևորումներով, բողոքի ակցիաներով, անընդհատ, անընդմեջ, անգամ նույն օրը մի քանի տեղ, տարբեր պետական կառավարման մարմինների դիմաց և այլն, երևում է, որ հանրային լայն շերտերը իսկապես չեն ուզում այլևս ապրել այսպիսի երկրում, այսպիսի կառավարման տակ, և պահանջ կա իսկապես հեղափոխական
լուծումների, որովհետև էվոլյուցիոն բոլոր լուծումների ժամանակները անցել են։ Այդ տեսանկյունից Հայաստանում իսկապես հեղափոխական իրավիճակ կա, բայց մյուս հեղափոխություն անողներ, հա, մյուս պարամետրներն են այստեղ կարևոր, թե ինչու հեղափոխություն չի լինում։ Գտնում եմ, որ հեղափոխություն անելու համար կան որոշակի, այդպես ասած, պարտադիր, ուրեմն, պայմաններ։ Նախ, կազմակերպված խմբի գոյություն, կազմակերպված թիմի գոյություն, այնպիսի կազմակերպված խումբ, որը իր ինտելեկտուալ պաշարով կհամապատասխանի իշխող վարչախմբի, գոնե կհամապատասխանի իշխող վարչախմբի ինտելեկտուալ պոտենցիալին, ինտելեկտուալ պաշարին։ Բացի դրանից, անհրաժեշտ է որոշակի միջոցների տիրապետում, որոշակի աջակցության, ուրեմն, դրսևորում, աջակցության դրսևորում հանրային լայն զանգվածների կողմից, աջակցության դրսևորում լրատվական զանգվածային լրատվության միջոցների կողմից, նաև այդ, ուրեմն, թիմում ներգրաված անձանց իսկապես ընկալելի պետք է լինի այն քայլերը, որոնք նախատեսվում են կիրառել ընդդեմ վարչախմբի։ Այսինքն, դրանք պետք է միջև վերջ քննարկված, պարզեցված և ամբողջությամբ ընկալելի դարձած լինեն, որ տրամաբանությամբ, ինչ մարտավարությամբ, ինչ ռազմավարությամբ են կիրառվելու, ուրեմն, իշխող վարչախմբի դեմ։ Մենք տեսնում ենք, որ նման կարգի խմբեր առայժմ Հայաստանում չկան, ովքեր իրենց առջև նպատակ դրած կլինեն, ուրեմն, տապալել վարչախմբին կազմակերպելու ձևով, մտավոր որոշակի աշխատանք տանելու, իսկ մտավոր որոշակի աշխատանքը առաջին հերթին ենթադրում է շտաբի գոյություն, շտաբ, որտեղ կգնահատվի թե ներքին, թե արտաքին, ուրեմն, իրավիճակը, քաղաքական իրավիճակը, թե, ուրեմն, քաղաքական դաշտում հնարավոր դաշնակիցների, ուրեմն, հնարավորությունը, նրանց հետ կոնկրետ կազմակերպչական և որոշակի աշխատանք կտարվի, մտավոր նաև աշխատանք կտարվի զանգվածային լրատվության միջոցների միջոցով որոշակի քարոշչություն և բացատրական աշխատանքներ կտարվեն, նոր դրանից հետո կոնկրետ քայլերի դիմում, ընդ որում այդ քայլերը պետք է չլինեն, այդպես ասած, շատ հասկանալի ռեժիմի համար, դրանք պետք է լինեն ոչ, ուրեմն, ստանդարտ քայլեր։ Ընդ որում բոլորս գիտենք, որ ռեժիմը ռեպրեսիաների է դիմում ցանկացած դեպքում իր, ուրեմն, իշխանությունը պահելու համար։ Այդ ռեպրեսիաները ես համարում եմ թույներ ընդհանրապես փոխաբերական իմաստով, և գտնում եմ, որ դրա համար պետք է, որ կազմակերպված այդ, ուրեմն, ուժերը կամ թիմը կարողանա հակաթույները գտնել, որպիսի իր առջև դրված գեր նպատակին ի վերջո կարողանա հասնել։ Իդեպ սոցիոլոգ Ահարոն Ադիպեկյանը մի առիթով ասել էր, որ մեր երկում հնարավոր չէ հեղափոխություն, որովհետև մենք հեղափոխական ազգ չենք։ Պատմականորեն այդ տերմինը արդարացված է, արդյոք լինում են հեղափոխական և ոչ հեղափոխական։ Կներեք, դուք բերում եք այնպիսի մարդու, ուրեմն, միտք, որը իր, ուրեմն, վաղուց ապացուցել է իր խամաճիկ լինելը իշխող վարչախմբին, և վաղուց ապացուցել է, որ իր բոլոր սոցիոլոգիական և այլ, ուրեմն, հետազոտությունները ուղղված են արդարացնելու համար իշխող վարչախմբի գոյությունը։ Ես նման կարգի աբսուրդ մտքերին չեմ էլ պատրաստվում պատասխանել։ Լավ, ներկայացնեմ հեղափոխության և հեղափոխության հետևանքի մասին առավոտ օրաթերթի վերլուծությունից մի հատված։ Միթե պարզ չէ, որ հեղափոխությամբ իշխանության եկածները կլինեն ավելի կոռումպացված, ավելի ագահ և ավելի ցինիկ, քան այսօրվանները։ Իշխանություն դարձած հեղափոխականները պատրանք կունենան, որ ունեն որևէ մեկի կողմից չվերահսկվող կամայականությունների և բռնությունների մանդատ։ Այսպիսով բոլոր մակարդակներում և մարզերում իշխանության գլխին կունենան հարյուրավոր լիսկաներ։ Եվ շատ հնարավոր է, որ ինքնաձիգ և պայթուցիկ ունեցողներին մի գեղեցիկ օր աթոռներից կքշեն տանկեր և բետերներ ունեցողները։ Եվ այսպես շարունակ։ Ես ենթադրում եմ, դա խմբագրականներ, այո։ Այո։ Ուրեմն,
խմբագրականը գրողի մոտ միգուցե բոլորովին սխալ պատկերացումներ կան ընդհանրապես իսկապես աշխարհում տեղի ունեցած հեղափոխությունների մասին։ Այդ դեպքում այսօր ինչ են բոլորը խոսում Պինոչետի, Չիլիի հեղափոխության մասին։ Պինոչետին գահանկեց հանելու և դեմոկրատական կարգեր, ժողովրդավարական կարգեր հաստատելու, կամ ինչպես են խոսում Սերբիայում Միլոշեվիչի ուրեմն տապալման մասին։ Բոլորովին փաստարկված չի, թերևս հայկական իրականության, հայկական իրականությունը ո՞րն է, հայկական իրականությունը եթե վերցնենք, մենք ունենք, չի գիտեմ, Ղարաբաղյան շարժում ունենք, վատ արդյունքի է բերել Ղարաբաղյան շարժում, այո, եթե հեղափոխական որոշակի գործընթացներ կարող ենք տեսնել այդ շարժման մեջ, իսկ հայկական այլ ինչպիսի իրականություն մենք ունենք, մենք իսկապես ունենք որոշակի ուրեմն նորարարություններ, որոնք մեր հանրությունը պատրաստ չի տեսնել, այո, վերջին երկու տարվա մեջ եղել են այդպիսի բաներ, բայց վարչախումբը ամեն ինչ անում է, որպեսզի լրացնի, որպեսզի ցույց չտա նման կարգի նորարարությունները, մենք ունենք Մաշտոցի Պուրակի դեպքը, քաղաքացիական ակտիվիզմի արդյունքում հաղթանակի, մենք ունենք այս տարի ընդամենը մի քանի ամիս առաջ ուրեմն տրանսպորտի գնի հետ կապված ժողովրդական բուրն ալիքի և կազմակերպված պայքարի օրինակը, դրանք այնպիսի ուրեմն երևույթներ են, որոնք մեր հետ են տեղի ունեցել և ցույց են տալիս որոշակի տեխնոլոգիաներ, մեխանիզմներ, թե ինչպես կարելի է պայքարել և հասնել կոնկրետ խնդիրների լուծմանը, իսկ ինչ որ դուք մեջբերեցիք և գրված էր, դա ես դա նույնպես կամարեմ աբսուրդի դաշտից, որովհետև այդ դեպքում աշխարհում տեղի ունեցած բոլոր ժողովրդավարական հեղափոխությունները պետք է մի կողմ նետվեն։ Այդուհանդերձ հանրաճանաչ խոսք է, որ հեղափոխությունը ծրագրում են ռոմանտիկները, կատարում են ֆանատները և դրա պատողներից օգտվում են սրիկաները։ Խոսք է, որ սիրում են մեջբերել ուրեմն այն մարդիկ, ովքեր որոշակի նկատառումներ ունեն կամ ինչ-որ նպատակներ ունեն, ծրագրեր ունեն հակընդեմ հեղափոխության, առանց հեղափոխական իրավիճակի ներկա ուրեմն ճահճային վիճակը հնարավոր չէ փոխել, դա պետք է արձանագրվի միանշանակ, ընդհանրապես որ նման իրավիճակներում ուրեմն փրփուրը բարձրացնում է ուրեմն տիղմը ծովի հատակից և ուզում են շագանակներ քաղել տականքները, սրիկաները, դա նույնպես փաստ է, կազմակերպված ուժի ամբողջ զորությունը և ուրեմն արժանիքը նա է, որ թույլ չտա այդպիսի երևույթների գլուխ բարձրացնելուն, դրա դեմը իսկապես կարողանա առնի այնպիսի կազմակերպվածությամբ, ինչպիսին որ նա տապալելու է ուրեմն իշխող հանցավոր վարչախմբին։ Մենք բազմիցս առիթ ենք ունեցել ասելու, որ մեր տիպի հասարակություններում, որտեղ միախառնվել են ճիշտն ու սխալը և ոչ ոք ոչնչից գլուխ չի հանում, լուրջ փոփոխությունների համար պետք է ապավինել միմիայն ժամանակին, ժամանակն ամեն ինչ և ամեն մեկին կդնի իր տեղը։ Կհանդիպենք։